Բարի երեկո, Նոր Հայաստան TV-ի եթերում նոր խաղն է։ Դե չասեմ, որ դա ինչպես միշտ նշանակում է, որ այսօր հիասքանչ երեկո է սպասվում բարձրագույն տրամադրությունը ապահովելու են մեր հյուրերը, որոնք արդեն տեղավորված են իրենց տեղերում, նրանք արդեն միմյանց փոխանցել են այն էմոցիաները եւ այն վախացնող ֆլյուիդները, այդ բառն եմ ուզում հիշեի, տենց պաուզա էի պահում, էլի։ Ֆլյուիդները, որոնց միջոցով այսօր մենք շատ հետաքրքիր պայքար կունենանք այստեղ, համոզված եմ։ Եվս մեկ անգամ ջերմ ծափարությունների ներքո ես ուզում եմ ներկայացնել մեր հյուրերին։ Այսօր մեզ մոտ են բոլորը դերասաններ, այսպես մեկ բառով կարող եմ ասել, կինոյի եւ թատրոնի դերասաններ, որոնց անվանապես կներկայացնեմ միայն ջերմ ծափարություններ լսելուց հետո։ Գնացինք Օլե Հակոբյան, Դավիթ Աֆրիկյան եւ Էլեն Սարգսյան։ Եվ ինձանից աջ նստած են Դավիթ Սերոբյան, Լիլի Միքայելյանը եւ Մեսրոպ Ապտոյանը։ Բարի երեկո, իմ շատ սիրելի եւ շատ սպասված հյուրեր, ինչպես եք։ Շատ լավ։ Հրաշալի։ Դեռ տեսնում եմ համեստություն ձեր աչքերում, հայացքներում եւ ձեր շարժուձևում համեստություն։ Մի կաշկանդվեք։ Այս խաղը թույլ չի տալիս, որ դուք կաշկանդվեք, որովհետեւ այստեղ պետք է ընդհանրապես թողնել այդ բոլոր կոմպլեքսները, այսպես ասած, ամոթները բոլոր զգալ ինչպես ձեր տանը, եթե դուք տանը իհարկե թռվռում եք եւ ինչ-որ տես բաներ անվտանգ եք։ Ահա, տեսնես կամած արդեն ընտելանում։ Մոտենումած անհրաժեշտ։ Ոնց է տրամադրությունը մի քիչ պատմեք։ Հեքիաթային։ Հեքիաթային ասած Օլյան եւ լռեց։ Դա խորհրդանշական է։ Լավ, բարձր։ Ավելացնելու ոչինչ չկա, մաղթանք իմացի։ Մաղթանք, դե լավ խաղ բոլորիս։ Ես կարմիր եմ։ Ես կարմիր եմ, մաղթանք կամ։ Էլին ջան, դուք ավելացնելու ինչ-որ բան եք։ Պինդ մնացեք։ Բայց գուշ է։ Այ լավ է, արդեն դուրս եկավ, հաստա է, հա։ Մարտական։ Ինձ թվում է դուք պինդ մնաք։ Դավիթը ինչ պատերազմից վերադարձել է, միշտ մարտական, հա։ Հա։ Միշտ։ Եվ մենք հաղթելու ենք։ Մենք չասեմ ովքեր, բայց հասկացա։ հնարավորություն են ամբողջ։ Ես կարծում եմ, որ նրանք պահել են ամբողջ այդ էներգիան խաղի ընթացքում վատնելու համար, ել չեմ տանջում ձեզ։ Միայն թիմի անունները ինձ ասեք, թիմերի։ Մեր թիմը կոչվելու է ի պատիվ մեծ տիեզերագնաց Օլյայի։ Օլյա։ Ինչ օրիգինալ է։ Ես ճիշտ դեմ էի, բայց ոչինչ։ Չէ, ես պնդում եմ, որ կոչվի այդ տիեզերագնացի անունը։ Այո։ Օլյա եւ Մենք կրիածիր ենք մեդալի, Մեսրոպ, Դավիթ, Լիլի։ Մեդալի։ Լավ եք մտածել։ Այսինքն շուտով կարող է նույնիսկ ինչ-որ խաունդ հայտնի։ Մելսիդա, օրինակ, հետո փոխենք տենց տեղերով դառնա Մելսիդա։ Դա մեկ ավելի։ Դալի մեծ։ Եվ այսպես, այսօր միմյանց դեմ կմրցեն Օլյա եւ մեդալի թիմերը ձեր սապարությունները։ Քանի որ սովորաբար մեզ մոտ թիմերը չեն կարողանում հաշտ եւ այսպես համերաշխ որոշել թե ով է առաջինը խաղալու առաջին փուլը, առաջարկում եմ հենց հիմա միանգամից այդ հարցը որոշել։ Նոր հետո ես հայտարարեմ առաջին փուլը, թե չէ հետո վերադառնալու ենք ասեմ չորոշեցինք, չինգաչուն, բան։ Ես ասեմ, Այո, խնդրեմ։ Դուք եք խաղում։ Չէ, դուք եք խաղում։ Խնդիր չկա, մենք չենք վախենում պատասխանատվությունից ու հաղթելուց։ Շնորհակալություն։ մեդալի թիմը վերցրեց իր վրա այդ պատասխանատվությունը, հենց դիրեք ոնց շատ հեշտությամբ։ Դե ինչ, ես հայտարարում եմ առաջին փուլը, ճակատամարտ փուլն են խաղալու, ինչպես արդեն հասկացաք, առաջինը մեդալի թիմի հետ։ Գնացինք։ Ճակատամարտ։ Այս մրցափուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պտտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում է բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին տրվում է 90 վայրկյան։ Մեդալի թիմը արդեն դիրքավորված է, որպեսզի խաղա ճակատամարտ փուլը։ Տեսնենք ինչ կստացվի նրանց մոտ։ Ժամանակը գնաց։ Ձգան տեսակ, թվարկի, հայկական։ Արագ, դու չես բռնել զարմանես։ Չէ, ապենց վախացրեցիք հեշտակի գնաց, դու գնացի բառը։ Հա, չվախացնեք, որ կարդում են, մարդիկ կարդում են, չէ, Տետր, հուշատետր։ Չէ, բարակ ավելի սենց թեր։
Դուք ժուրնալային արդեն արմատ օգտագործեցիք, փոխեք խնդրում եմ։ Այն որ ես բացումը ներս ես մտնում, ինչի Վերելա, ես վերելա։ բացվում է, սենցա բացվում։ Այո, ճիշտ է, առաջին ճիշտ պատասխանը։ Ինչ պետք է կրես, որ չհիվանդանաս։ Դիմակ։ Ոչ, չէ, Լավ, տվեք, Դդմիկ է։ արդեն ասեցի, կանաչ փոխեք։ Էս ինչ եք անում, ժամանակը գնում է։ Դու ես կարդում։ Չգիտեմ։ դու ես կարծում։ Ապեր, այն որ դու էտյուդ էիր անում, որ սենց տանում ենք, ինչ էինք անում։ Զիբիլի տոպրակ, տելեֆոն, հա։ Ուրիշ ձև։ Մենակ Մենակ ինձ ասեցի, բառ ասել է։ Բայց երկու բառ ասեցի, դրանցից Առանց որը։ աղբի, առանց զիբիլի։ Տելեֆոն։ Տոխենք։ Պատգամավորները դրանից են ուզում։ Աթոռ։ Ամբողջ հայազնա դրանից ուզում։ Իշխանություն։ Դրանից զրկում են դատում ես, ինչն է։ Անձեռնեխուլության պես բան է, ինչն է։ Մանդատ, հա։ Այո, ճիշտ է, երրորդ ճիշտ պատասխանը։ Որ փոքր է դեռ ձևավորված չի, սենց փոքր սաղմ։ Այո, հնչեց ճիշտ պատասխանը եւ ժամանակը ավարտվեց։ Սխտոր։ Ավարտվեց 90 վայր։ Ձևավորված ճիճու։ Բարեցի։ Գիտեք, ինձ թվում էր, որ դուք առաջին ճիշտ պատասխանից հետո ինչ որ բան կատարվեց դες հետ, էլ չկարողացաք, բայց այդպես ոնց էլ չլինի, գնաց եւ 4 միավոր նրանք վաստակեցին, քանի որ կարողացան 4 ճիշտ պատասխան տալ։ Գիտեք, մի քիչ որ արագ կողմնորոշվեիք, կարող էիք եւս 2-3 միավոր, բայց դե ոչինչ, սա առաջին փուլն է եւ ամեն ինչ դեռ արժևում է։ 4 միավորով ավարտվեց ճակատամարտ փուլը, ավարտեց մեդալի թիմը, բայց մենք դեռ պետք է տեսնենք ինչպես է խաղալու Օլյա թիմը։ Այս փուլում դիրքավորվեք, ծափարություններն էլ դե լավ։ Օլյա թիմը նույնպես պատրաստ է խաղալու ճակատամարտ փուլը, առանց ավելորդությունների ուղղակի հայտարարում եմ, որ ժամանակը գնաց։ Անտառում ապրում, կենթանիա, մեծ, Արջ։ Այո, ճիշտ է, առաջին ճիշտ պատասխանը։ Օլյա ջան, այնտեղ։ Իսկ ինչա։ Մարդ։ Եթե ճիշտ եմ հասկանում, սենց միսա վրան սենց յուղա, սենց դեղին յուղա վրան, սենց միսա մեջը տավարի, ասա, ուտելու բանա։ Ես ինչ ֆիլե, ճիշտ բացատրում եմ։ հայկական, ավանդական։ Հայկական ֆիլը։ Մի քիչ դրանից խանում։ Ախր չգիտեմ։ Մեքենան ինչ ունի, որ առանց դրա չի կարող շարժվի, հա, հայր։ Ապրես։ Ճիշտ է, հա, երևի չէ, Օլյա ջան, դու բացատրի։ Էփած չէ։ Այո, ճիշտ է։ Ստորագրեմ, տվեք ստորագրեմ գնամ։ Բան, այն որ կրասող ուտելու բան է, այն որ բաստուրմայի վրա որ լինում է, բաստուրմայի վրա։ Չաման։ Այո, ճիշտ է, եւս մեկ ճիշտ պատասխան։ Բան, այն որ առանց դրա կառույցը չի կարա լինի, էլ, այն որ ինքը տենց հիմնա ինչ։ Ապրես։ Ճիշտ է։ Ծառա, հայկական։ Ուրենի։ Չէ, ուրիշ ապրես։ Բան, ամրոց, հա, այդ հոմանիշա, Ինչ է։ ամրոցը։ Ինչ կապ ունի բացկարի։ Բան, ամրոց, ուրիշ դեպասա, ամրոց, կան սենց ինչ ժամանակվա ինստանցած, չէ, հենց ամրոցա, կամ բանա, կամ որտեղ որ մեղադրալներին են նստացում։ Բան, լավ, կոշ։ Ժամանակը սպառվեց։ Ինչն է նա տենամ։ Աշխարհում ինչ հնարավոր էր Գաղութը ասել, բերդ։ բացի Կոշը չէ, Կոշ։ չէ, գաղութը ու բերդը դրանք տարբեր բաներ են։ Վլադիմիրսկի ցենտրալ։ Ամրոց տեսանկյունից ավելի հեշտ էր հասկանալ։ Բայց մի քիչ ուրիշ է։ Լավ, ինչև է ծափահարություններ։ Օլյա թիմը կարողացավ 6 բառ գուշակել այս փուլում եւ համապատասխանաբար վաստակել 6 միավոր, 6-4 ավարտեցինք առաջին փուլը այսպիսի հաշվով, սա դեռ սկիզբն է, ամենահետաքրքիրը առջևում է։ Երկրորդ փուլն եմ հայտարարում, հենց հիմա, գնացինք։ Ես չեմ, դու ես։ Այս փուլում թիմի երկու մասնակից կանգնում են իրար ետևից, իսկ երկրորդը մնում է նստած։ Երկու կանգնած մասնակիցները օգտագործելով դիմացի կանգնածի մարմինն ու դեմքը, իսկ ետևում կանգնածի միայն ձեռքերը պետք է երրորդին փորձեն ցույց տալ առաջադրվող բառերը։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին կտրվի 90 վայրկյան։ Այո, Օլյա թիմը արդեն պատրաստ է։ Նայեք ինչ յուրահատուկ ձևով են դիրքավորվել Օլյա թիմի ներկայացուցիչները, որպեսզի ցույց տան դրանք օրիգինալ գտնվեցին եւ լուծումը գտան։ Ինչևէ, դա իրենց իրավունքն է, լտառով բառեր են նրանք գուշակելու, ժամանակը գնաց։
Լավաշ։ Լաստիճկա։ Տանջու պատմանն ես դուս տալի ուժը։ Ընչնգել։ Լաստ։ Լոտկա։ Լուսան։ Մեկ փոխեք բառը։ Լաստը չես։ Բան, լեյով, լակոտ։ Աշի բան ասա ես։ Մի բան ասա։ Լեյով է, լոք։ Հենց։ Լակոտ։ Ախպեր։ Լապիրշ։ Էլիկա։ Լեկտի։ Այո, Հալելույա։ պատասխանը։ Լողանա։ Լողալ։ Լոգանք։ Այո, եւս մեկ ճիշտ պատասխան։ Լուր։ Լրել։ Լրացուն։ Ժամանակը սպառվեց։ Ասում general։ Լարա խաղացներ արեք։ Լրություն։ Այդ ասացի վերջում։ Լարա խաղացն էր։ Խաղաց։ Լարա խաղաց այդ ո՞րն էր, որ sense բաներ Որ եկա։ կանատախոջից էլի, հա, որ լարի վրայով բան։ Էսի լարա խաղացն է, sense։ Արա գիծ եմ գծե, ասպեր, ասում եմ որ Լարա խաղացի sense բաներ ասում։ Շատ վստահ լարա խաղաց էին ցույց տալի իրանք ուղակի էլի, որ Կարամ ես սարում է զուտը Ես չու լարա խաղաց։ Ինչևէ, Երկու միավոր։ երկու բառ կարողացաք գուշակել, երրորդը շատ մոտ էիք, բայց մինչև հասակ լռություն տարբերակին արդեն ժամանակը սպառվել էր։ Ասեցիք լուր, դե չեմ կարող։ Կամ հիմա պետքա դիմեմ հակառակորդ թիմին, նրանք ասեն հա կամ չէ, հետո հերոստատիտողը նորից ասի այ ախպերել ինչ է ցանում Ափսոս մենք որոշել ենք օրենքով տալ, չենք բայց կարող հաշվել։ Արդյունքում երկու ճիշտ պատասխան եւ քանի որ սա երկրորդ փուլն էր, 4 միավոր վաստակեց Օրա թիմը այս փուլում։ Հիմա տեսնենք թե մեդալի թիմը ինչպես կդրսևորի իրեն։ Գնացի։ Դուք դիտավորվեք։ Մեդալի թիմը պատրաստ է, ինձ մնում է միայն հայտարարել ժամանակի սկիզբը։ Ձեր բոլոր բառերը գրնի։ I'm sorry։ B տառով բառեր եք գուշակելու եւ ցույց տալու դուք։ Այո, B։ Ժամանակը գնաց։ Բաժակ։ Ճիշտ է։ Բուրմունք, բույր։ Բույր, ճիշտ է։ Դեսվա բան չի լինելու։ Բադիկ։ Բադակտուտ։ Բադակայլ։ Բադիրեք։ Լավ անցանք, Լավ, մյուսը ցույց տվեք, դժան կամերադառնանք։ Բյո։ Անցանք։ Բջիշ։ Ճիշտ է։ Ախպեր հեշտ է իրանցը չեղավ։ Բումերանգ։ Բադմինտոն։ Այո։ Բումերանգ։ Ինչ անեմ։ Բասկաթոր։ Ճիշտ է։ Դեր։ Ճիշտ է։ Բարսախոս։ Բուդրա։ Շբար։ Ուտվող շբար։ Տարը հիշի։ Դե տառով ասում Այս ժամանակը չէ ունի։ Անցանք, եթե էլի կա։ Բանալի։ վերջի բառը։ Ավելի։ Մեդալի թիմը այս փուլում կարողացավ հրաշք գործել, 8 բառ գուշակեցին նրանք, պատկերացնեք եւ վաստակեցին 16 միավոր։ Երկրորդ փուլը ավարտվեց 16-4 հաշվով։ Կամփոփենք երկու փուլերի արդյունքները միասին, երրորդ փուլը սկսելուց առաջ, իսկ երրորդ փուլը սկսում ենք հենց հիմա, գնացինք։
Սարդերեն սոխանք։ Այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Սկզբում 1-1 թիմի մասնակից կանգնում է հաղորդավարի կողքին եւ ստանալով նրանից բառը կարդում է այն վերջից սկիզբ։ Թիմի մյուս մասնակիցները պետք է գուշակեն, թե ինչ բառ է գրված թղթի վրա։ Այն մասնակիցը, ով ճիշտ գուշակի բառը, հաջորդ է գալիս ստանալու իր բառը։ Նույն գործողությունը կրկնում են մյուս թիմի մասնակիցները։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ Շատ հետաքրքիր խաղ է ընթանում, երկրորդ փուլից հետո մեդալի թիմը մի փոքր էսպես ոնց որ թե առաջ անցավ եւ տեսնենք երրորդ փուլը ինչ կանի։ Երկրորդ փուլից հետո հաշիվը հետեւյալն է. 10 միավոր ունի Օլյա թիմը եւ 20 միավոր ունի մեդալի թիմը։ 10 միավորի առավելություն։ Չենք հանձնվում մենք։ Գոն եղեք, գոն եղեք։ Նորից ձեզ հետ կսկսենք հիմա, խնդրեմ համեցեք, սարդերեն սոխանք փուլն ենք խաղում, դուք պետք է բառը կարդաք վերջից առաջ եւ ձեր ընկերները պետք է գուշակեն, թե ինչ բառ է դա։ Ամեն ինչ շատ պարզ է եւ հեշտ։ Ժամանակը գնաց։ Ահա։ Նատ սակ դնհ։ Հնդկահավ։ Հնդկազավար։ Ն ատ ս ա կ դ ն հ Կ դ ն հ Ասել եք նա շարունակեք նատ ա նատ ս ա կ դ ն հ Կարելի է սպանել թիմացին։ Գնացինք։ Ակաջրաշ։ Շարժական։ Հա։ Մի ոգևորվի։ Ակաջրշ։ Ակաջրշ։ Եկեք, ակաջրշ։ Շրջանակ, շրջանակաձև, Շրջանակ։ Մի հատ է կարդա։ Ատրճանակները որ բաժնում են։ Ատրճանակ ունեմ ես։ Վերջում Ակա ջրշ։ Շրջակա։ Այո, առաջին ճիշտ պատասխանը։ Էս ամեն։ Ստիգնահվան։ Ստիգնահվան։ Ստիգնվամ ասում եմ։ Նավահանգիստ։ Ստիգնահավան։ Մի անջատի Wi-Fi, լավ, դե չեմ հարցնի։ Ժամանակը պարզ է։ Ինչ են առաջինը։ Ասել էիք, բայց ժամանակը Հնդկաստան։ Առաջին Հնդկահով, Հնդկայով ինչ հնարավոր էր ասեցիք, բացի Հնդկաստանից։ Ինչևէ, ստացվեց 2 բառ ճիշտ գուշակել եւ վաստակել այս փուլում 6 միավոր, խնդրեմ նստեք։ Սա մեզ։ Հատալցիք է, սա ինչ։ Ոչինչ։ Դե ոնց որ ասում ես, շանս առաջացավ ձեր մոտ հիմա։ Օլա ջան, խնդրեմ։ Կորխոզը որոշեց, որ ես գամ։ Հա, քեզանից ենք սկսում, խնդիր չկա։ Դա ձեր իրավունքն է։ Ժամանակը գնաց։ Այ որոշա։ Այս դիրեք հարց է մասին եւ ես ասում եմ։ Նաձ ժա վրա։ Նաձ ժավ ժա։ Արվարձան։ Ապրես։ Ճիշտ է, Արիոնա։ Հա, վայ։ Նույ թու։ Նույ թույ կան սամ։ Նույ թույ։ Մասնավորապես։ Նույ թույ կան սամ։ Սանկություն։ Նույ թույ Մասնագիտություն։ կան սամ։ Փոխեմ բառը։ Նույ թույ մայ սանկյուսա։ Յոպե, այմ էդ նապ։ Պանդեմիա։ Bravo. Great. Ախպեր, սյուտամարական, չէ, մի րոպե։ Սյուտամարակ։ Վարություն։ Չէ, վերջը։ Կարամատույց։ Ապրես։ Ճիշտ է, ով է գալիս, արագացրեք։ Յալլա։ Մի քանի վայրկյան։ Շոտա, պահեք ժամ։ Նույ թույ։ Ժամանակը սպառվել է։ Քեզ նույնքիով է գալիս։ Այն ո՞րն ինչ է։ Վառը ինչ ուղղավ։ Օլա բառը ինչ է։ նույնքու է դեր գա։ Օլա, բառը ինչ է։ Ժամանակը սպառվել է, բայց մի հատ կարթ է։
Ինքն տեքստերն է։ Աղա իմ մասին չէ։ Չափուն դալու ախր սավպաձենիայրը, երկու անգամն էլ եկամ մինչև մույթույ, ուշտով տեցեր, են ժամանակ մազմակցություն, հիմա Հիսային Կորեայի մի բանքի է բարի։ Սիմպոլ է, հա։ Զակլինայներ լինի։ Ծափարությունները բարձր թողնքեն։ Քանի որ Օլյա թիմը կարողացավ մի փոքր ետ վերադարձնել այն միավորների առավելությունը, որ ունեին նրանց նկատմամբ մեդալի թիմը, ես ձգձգում եմ հատուկ, որպեսզի ասեմ, որ այս փուլում Օլյա թիմը կարողացավ վաստակել 9 միավոր գուշակելով 3 բառ, նրանք երկուսն էին 9-6 ավարտվեց երրորդ փուլը, ամեն ինչ դեռ առջևում է, չորրորդ փուլն ենք խաղալու հենց հիմա, ամենապայթյունավտանգ փուլն է դա։ Գնացինք։ Համբերության բաժակ։ Այս փուլը թիմերը խաղում են միաժամանակ։ Սկզբում ամեն թիմից մեկական մասնակից մոտենում է շարժական ավազանին, որի մեջ բառեր են թաքնված։ Հանելով մեկ բառ, մասնակիցը պետք է փորձի բացատրել այն, առանց արմատը օգտագործելու։ Մյուս երկուսը պետք է փորձեն գուշակել այն։ Բառը գուշակելուց անմիջապես հետո մասնակիցը պետք է հրի ավազանը մյուս թիմի մասնակցի կողմը, որը պետք է կատարի նույն գործողությունը։ Այսպես շարունակվում է մինչև անհայտ ժամանակի ավարտը։ Ում կողմում տեղի ունենա պայթյունը, այդ թիմը պարտվում է, չվաստակելով ոչ մի միավոր։ Պայթյունից հետո խաղը շարունակում են թիմերի մյուս մասնակիցները, յուրաքանչյուրը մեկ անգամ։ Ամփոփելով 3 փուլերը ունենք հետևյալ արդյունքը։ Այս պահին 19 միավոր ունի Օլյա թիմը ձեր ծափարությունները եւ 26 միավոր ունի մեդալի թիմը։ Ընդամենը կրճատվեց եւ 7 միավորի տարբերություն դարձավ։ Այս փուլում դա առ ոչինչ է, այսպես կարելի ասել, քանի որ ամեն ճիշտ պատասխանը 4 միավոր է միանգամից։ 2 ճիշտ պատասխան ավել եւ դուք արդեն առջևում եք, այնպես որ ամեն ինչ կարող է փոխվել հենց հիմա։ Ես հրավիրում եմ մարտասեղանի մոտ առաջին զույգը Օլյա եւ Դավիթ, խնդրեմ։ Ես հեռանում եմ այն կողմ, միայն տեղեկացնում եմ ձեզ, որ ձեր բոլոր բառերը սկսվելու են տ տառով։ Տ։ Այո։ Ես գնացի չերևացող հատված։ Ժամանակը գնաց։ Այն որ նեղվում ես ինչ-որ բանից։ Չէ։ Այն որ մտածում ես ինչ կլինի վատ, ինչ որ մի հատ վիճակ տրամադրվածություն։ Չէ, մտահոգություն։ Ոչ։ Մի տեսակ է որ վախում ես, ինչ հալում, ձեռն է դողմա, ինչ հա կատարում հետո։ Տագնապ։ Ապրես։ Եթե ապրես։ Բրտի։ Թուղթ ես վերցնում, որ քեզ ինչ-որ բան տան։ Տեղեկանք։ Արդեն կանցից ենք կարդում։ Հələ չտարակ ես խնդրում եմ։ Ինչ ես վարձում, որ գործ սկսես։ Չէ, տարածք։ Այդ ինչը որ վարձում ես, ինչ։ Տարածք։ Տուն։ Իա, չեղավ, կրկնվեց բառը, ոնց Չի կարող։ Մեջներ դրա։ մեջներ գցել նորից։ Համբերության բաժակ փուլն ենք խաղում, առաջին զույգը ավարտեց իր պայքարը եւ արդյունքում Օլան կարողացավ իր թիմի համար վաստակել 12 միավոր։ Այո, մենք շտկեցինք միջադեպը, թասը նորից իր տեղում է եւ ես կարող եմ հրավիրել մարտասեղանի մոտ երկրորդ զույգը։ Խնդրեմ Լիլի եւ Դավիթ համեցեք։ Շարունակում եք գուշակել տ տառով բառեր։ Ժամանակը գնաց։ Հայկական։ Տարածք։ Ապրեք։ Ինչի մեջ ես դնում նվերներդ, որ ապրես։ Ես Դավիթ Ավել հրեք։ Գործրիկ, հա։ Մի բան կարդա, լավ։ Չկա ուրա։ Տական։ Ռոլեյբոլ։ Դավիթ Տակն ու վրա։ ուրա, հեսա։ Երեխաները որ ունեն ավտո չէ, ապրես։ Չէ, տեխնիկ։ Այն որ ինձ զզվելի ես տա տարով, ապրես։ Ինձ տեքստ որ անես դժվար է տեքստ ունենանք։ Գտիր, շուտ, ահա գտա։ Մի լսրու ոտից, կարդա։ Դավիթ գտի, նադրաշյան, ահա գտել եմ։ Սոդա մեջ պտի կարդաս։ Ահա, կարդացեմ, Գտի, գտա, իրոք է։ Մատանիների։ Տիրակալ, տրակի արկա։ Բաբա։ Ուրա, պայթյուն ստուդիո։ Կանյակ ենք ուշակեք։ Ապրես։ Պետ պերի։
Ես Օսկար ստացա, սենց չուրախացա։ Ընտիրեր։ Շատ հետաքրքիր ընթացավ ամեն ինչ, իհարկե վախի մթնոլորտում էր նաև անցնում այս զույգի պայքարը, բայց ինձ հետաքրքիր է ինչ արեցիք դուք այդ բառերը։ Տեսակ ձեր ներկայությամբ 10-10-ից ավել բառ։ Չգիտեմ, բայց չկար։ Երևի հատուկ սենց։ Էդ ինչ ձեն։ Մի խոսքով Լիլին կարողացավ իր թիմի համար այս փուլում վաստակել 12 միավոր 3 բառ գուշակելով, այո։ Երկրորդ զույգի պայքարից հետո այս փուլում հաշիվը հավասար է 12-ով 12 եւ ստացվում է այնպես, որ երրորդ զույգը կորոշի այս փուլի հաղթողին։ Պատրաստ եք։ Հայ, բեն Պատրաստ եք։ Իհարկե։ Ոչ պատրաստ եք, ուզում եք միանգամից պարտություն համարենք։ Չէ։ Հա, ես Այ հիմա պատրաստ եք։ Ես կարամ նստեմ, անգիստ այդքան գազ չեն օգտագործում։ Շարունակվում է այս վտանգավոր եւ աննախադեպ փուլը, վերջին զույգը Էլենը եւ Մեսրոպը արդեն պատրաստ են, ժամանակը գնաց։ Մեսո։ Անունը մեր սերիալում կարևոր անը Տիգրան։ Բանը, սենց մեծ բանա մեջը լսում են գինի բան։ Տակար։ Վերջու հանգիստ։ Բան, ինչ-որ մեկի օգնական։ Թիկնապա, չէ։ Տտարով, օգնական ինչ-որ մեկի, ասենք ինչ-որ պաշտոնյայի, օգնական նկատի ունեմ իրանից հետ, որ իրանից ապրես։ Չմնում ես ասեմ, որ գայս բանը, աստիճան, ինչի աստիճան, մարդ ապրես։ Դավայ, վերջու, մի հատ վերջու։ Ես քանի։ Տարեկան։ Ուրիշ դեր։ Տարիք։ Դե ինչ հիանալի ստացվեց այս փուլը տատանվող հաջողությամբ այսպես եւ ի վերջո եւս 12 միավոր Էլենը կարողացավ իր թիմի համար վաստակել։ Այս փուլը ավարտվեց այսպիսի շատ հետաքրքիր մսոտ ես կասեի հաշվով 24-12 հոգուտ Օլա թիմին։ Մենք խաղում ենք վերջին 5-րդ փուլը, որը ամենազվարճալին է մեզ մոտ եւ այնտեղ միայն կորոշվի այս խաղի հաղթողը։ Գնացինք։ Զրո քաշի, լավ չի լսվում։ Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս երկուսը զսպաշապիկներով։ Զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն շրթունքներով բառն այնպես արտասանել, որ թիմակիցը կարողանա գուշակել այն։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Շատ հետաքրքիր խաղ է ընթանում, հաշիվը վերջին փուլից առաջ գրեթե հավասար է։ 38 միավոր ունեն մեդալի թիմի ներկայացուցիչներ, որոնք պատրաստ են խաղալու վերջին փուլը, եւ 43 միավոր վաստակել է Օլա թիմը։ Ընդամենը 1 պատասխան ավել եւ արդեն ոչ ոքի է։ Ժամանակը գնաց։ Հերադիտակ։ Հերատես։ Հերադիտակ։ Ապրես։ Նուր, YouTube։ նուր, նուր, Այո։ Մայրաքաղաք։ Մանկական։ Մայրաքաղաք։ Մալարիա։ Մայրաքաղաք։ Միատնորից։ Մայրաքաղաք։ Մանապալակ։ 4, Ծոց։ 4, Սղոց։ 4, 1, 2, 3, 4, 4։ Այո։ Անձրև։ Արև, արևածակ։ Անձրև։ Արևածակ, Անձրև։ Ապրես։ ականատես, ականատես, Այո։ Սունկ։ Ձյուն, ձուկ, շուկ։ Սունկ։ Տախուր, տզրուկ, տզրուկ։ Սունկ։ Թում, չգիտեմ, ասա։ ինչ է, մազանոտ, Ինչ, մաղադանոց։ Մազանոտ, Մարդամոտ։ Մազանոտ, Տեղից գժիտը բարձր։ Մարմունջ։ Մի փուշ։ Մարմունջ։ Մի մուր, ջրի մի մուր։ Մարմունջ։ Մի բուր, մի մոս։ Անանաս։ Վերջ։ Ալարիա։ Թան։
5 բար կարողացան նրանք գուշակել այս փուլում եւ վաստակեցին 25 միավոր նորից արժևում մեդալի թիմն է ձեզ պետք է արդեն առնվազն 4 բար գուշակել որ գոնե ոչ ոքի լինի իսկ 5-րդը ձեզ կբերի հաղթանակ վերազգեստավորում ենք թիմերը եւ խաղում ենք այս փուլը արդեն Օլա թիմի հետ Դե ինչ մնաց տեսնենք թե ինչպես է Օլա թիմը կարողանում այս փուլը խաղալ հաղթում են նրանք թե ի վերջո պարտվում ժամանակը գնաց Շշուկ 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 Սունկ շշուկ Շիճուկ շշուկ Խախունջ շշուկ շշուկ Կալանավոր Այո Ուսուցիչ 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 Այլ է ո՞նց ես խոսում Ուսուցիչ Տրանսպորտ Հա Տրանսպորտ Գյուղապետ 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 Սուրանդար Էկրան այո հնազան Հեզ Հայույր Սափրվել Մազեր, սանարվել Սափրվել Սիրել, բեկա Սափրվել Բեկա Մշպարվել Սապրի Սամ Պուդրա Սափրվել Շոր, հաշվել Տրասվել Սափրվել Անջատեք ինձ Հանեմ, Ինչ հնարավոր էր սապրել, սապրեցին ես հասկացար, որ ես Դուք չեք պատկերացնում, սիրելի հեռուստադիտողներ, բայց համարյա թե անհնար է նկարահանումը շարունակելը, որտեղ տրամադրությունը իր գագաթնակետին է։ Առավել ևս, որ այս վերջին փուլը իր մեծ անակնկալը մատուցեց մեզ, ինչ տեղի ունեցավ 5 բար կարողացել էին գուշակել մեդալի թիմի ներկայացուցիչները վաստակեցին 25 միավոր եւ 4 բար կարողացան վաստակել Օլա թիմի ներկայացուցիչները վաստակեցին 20 միավոր եւ մեզ մոտ ոչ ոքի է 63 Այսպիսի բան հազվադեպ է տեղի ունենում, երբ ոչ ոքի է ավարտվում խաղը եւ երկու տարբերակ եմ առաջարկում, դուք ինքներդ որոշեք։ Ով է հաղթել։ Առաջին տարբերակը, չէ, առաջին տարբերակը մենք անում ենք հետեւյալը։ Ինչ որ մի բան հիմա մտածում ենք, մոգոնում ենք, խաղում ենք եւ ի վերջո հաղթող ենք որոշում։ Երկրորդ տարբերակը ուղղակի երկու թիմն էլ խաղում են սուպեր խաղ եւ տեսնում ենք թե սուպեր խաղում ով է հաղթում։ Ես կարծում եմ որ Սուպեր խաղ։ Ես կարծում եմ որ մենք ենք հաղթում։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղ։ Մենք այսօր մի փոքր կտարբերվենք նախորդ մեր թողարկումներից, որովհետեւ երկու թիմի հետ էլ կխաղանք սուպեր խաղ եւ ի վերջո կհասկանանք թե ով է հաղթում։ Այս պահին հաշիվը 63 է։ Գնացինք։ Սուպեր խաղ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմի երկու մասնակից։ Նրանցից մեկը կանգնում է մեջքով էկրանին, իսկ մյուսը դեմքով։ Էկրանին դեմքով կանգնած մասնակիցը, կարդալով էկրանի վրա գրված բառը պետք է այն բացատրի թիմակցին, առանց այդ բառի արմատ օգտագործելու։ Մեջքով կանգնածը պետք է գուշակի բոլոր բացատրվող բառերը, բայց կրկնելով նաև նախորդները ճիշտ հերթականությամբ։ Բոլոր 10 գուշակված եւ ճիշտ հերթականությամբ ասված բառերի համար թիմը կստանա բոնուսային միավորներ, որոնք կգումարվեն խաղի ընթացքում արդեն վաստակած միավորներին։ Սովորաբար հաղորդման այս հատվածում ես հանձնում եմ նվերները հաղթող թիմին եւ մենք խաղում ենք սուպեր խաղը նույնպես հաղթող թիմի հետ, բայց քանի որ մենք հաղթող դեռ չունենք, նվերները կմնա մի փոքր ավելի ուշ, սուպեր խաղի միջոցով կփորձենք հաղթողին ճանաչել։ Մեզ մոտ սուպեր խաղը սովորաբար խաղում են մինչև 10 բառ անպայման գուշակելը եւ միայն այդ դեպքում 20 միավոր գումարվում է արդեն եղած միավորներին։ Այստեղ բացառությունը նա է լինելու, որ մենք չենք պարտադրի ձեզ բոլոր 10 բառերը, ով ավելի շատ բառ հերթականությամբ
ասած, նա էլ համարվելու է այսօրվա հաղթողը։ Պարզ հասարակ օրենք։ Ամեն ինչ պարզ է։ Այո։ Առաջինը ում հետ ենք սկսում։ Դուք պատրաստ եք սկսել սուպեր խաղը։ Խնդրեմ, դիտավորվեք։ Դե ինչ Օլա թիմը պատրաստ է խաղալու սուպեր խաղը, ես արդեն բացատրեցի եւս մեկ անգամ շեշտում եմ, սիրելի հեռուստադիտողներ, ով ավելի շատ բառեր գուշակեց այստեղ եւ ով ավելի երկար հերթականություն սահմանեց բառերի, նա էլ հաղթող կճանաչվի այսօրվա խաղում։ Դ տառով բառեր եք գուշակելու դուք։ Դ։ Ժամանակը գնաց։ Քաշում ես, բան ես վերցնում։ Քաշում ես, սեղանի մեջ է լինում։ Դարակ։ Ապրես։ Մեջը ջուր ես լցնում, կանում ես, ապրես։ Հերթականությունը։ Դարակ դույլ։ Այո։ Միրգա, սե փշոտ միրգ։ Փշոտ միրգ, սեպտեմբերին անում, փշոտ միրգ։ Որ կուտուզին է։ Կուտուզ, ճիշտ ասում։ Իմ սիրած։ Մոտ։ Արևոր սոյցը։ Միրգ, փշոտ միրգ, պճխովի։ Դեղց։ Ապրես։ Եվ հերթականությունը։ Որտեղ Դարակ դույլ դեղց։ Անդեպ գնում են բանը, որ օրինակ դահլկն գնում է որտեղ են ինչ են անում, որ սես մի հատ մարդ է նստած sense բանը։ Դատարան։ Դարակ դույլ դեղց դատարան։ Կորոնավիրուսի համար ինչ ենք դնում։ Դիմակ։ Դարակ դույլ դեղց դատարան։ Դիմակ։ iPhone ինչ է խփում։ Դհոլ։ Դարակ դույլ դեղց դատարան դհոլ Անդեպ որտեղ սովորում են։ Հե, դիմակ դհոլ։ Այո։ Անդեպ որտեղ սովորում են երեխաները։ Դասարան դարակ դույլ դեղց դատարան դիմակ դհոլ դասարան։ Այո։ Ու այն ինչ որ դերասանը խաղում է։ Դեր։ Դարակ դույլ դեղց դատարան դիմակ դհոլ դասարան դեր։ Այո։ Բացում ես, մտնում ես։ Ժամանակը սպառվել։ Դերասանի հետ։ Դերը դերասանի հետ արմատ չի։ Դուք բացատրելուց դերը բառը օգտագործեցիք դերասան բառը։ Կներես։ Դիմացի թիմը իրավունք ուներ դա նկատել Լավ, ես դիմացի թիմին հիմա շատ համակ ու Այսինքն ձեր հերթականությունը խախտվեց 7-րդ բառից հետո, բայց դա բավական լուրջ արդյունք է։ 7 բառ կարողացան սուպեր խաղում նրանք ոչ միայն գուշակել, այլ նաև ճիշտ հերթականությամբ դասավորել եւ տեսնենք թե հաջորդ սուպեր խաղը մեդալի թիմը ինչպես կխաղա։ Գնացինք։ Սուպեր խաղում մեդալի թիմը կփորձի կորզել հաղթանակ, իհարկե դա շատ բարդ կլինի, քանի որ 7 բառ իրենց ճիշտ հերթականությամբ օլայենք ասեցին։ Միանգամից ձեր թիմին ասում եմ օլայենք։ Ժամանակը գնաց։ Հա, թե բառով են բոլորը։ Բան, այն որ sense կլոր բանա խփում ենք, ինչի են խփում։ Էդ ինչա։ Ահա։ Այո, հաջորդը։ Տխուրո բան։ Թախծոտ։ Թախից։ Թիրախ թախից։ Այո։ Բանը խփում են։ Թմբուկ։ Ահա։ Թիրախ թախից թմբուկ։ Այո։ Մյուս, ահա։ Բանը, sense մուկը գնում է ինչի մեջ անգնում։ Թակարդի, թիրախ թախից թմբուկ, թակարդ։ Ահա։ Իսկ այն բանը թակարդի մեջ որ արդեն կա։ Թութակ։ Թախից թմբուկ, Թիրախ, թմբուկ, թիրախ թախից թմբուկ, թակարդ, թութակ։ Այո։ Ինչը։ Թիկունք։ Ահա։ Թիրախ թախից թմբուկ, թակարդ, թութակ, թիկունք։ Ճիշտ է։ Բանը պուճուր, sense։ Թզուկ, թիրախ թախից թզուկ, թակարդ, թիրախ թախից, Թակարդ, չէ, թիրախ թախից, Երրորդ բառը հիշեք։ թակարդ, Ոչ։ թիրախ թմբուկ, թակարդ, թութակ, թիկունք, թզուկ։ Այո։ Բանը նստում են քշում են։ Թամբ, թիրախ, թախից, թմբուկ, թակարդ, թութակ, չէ, թութակ, թակարդ, թիկունք, թզուկ։ Ոչ։ Թզուկ էդ վերջին թամբ։ Թամբ, Չէ, 7 Նույնը։ մի րոպե, բայց 7 Դա ես հիմա ինչ եմ անելու։ Ես արդեն չգիտեմ, թե ինչ անել, ծափահարությունները բարձր թող ընկեն։ 7-7 ավարտվեց նաև սուպեր խաղը եւ այս խաղը կարծես թե անավարտ է։
ես բայց որոշում եմ կայացնում դադարեցնել խաղը եւ հայտարարել այսօր ոչ ոքի 70 հաշվով ավարտվեց այս հիասքանչ պայքարը, եղբայրությունը հաղթեց այսօր եւ ոչ ոք չհաղթեց։ Այո, ոչ ոքիով ավարտվեց այս խաղը, նվերները հիմա կհանձնենք երկու թիմերին էլ։ Այդ միզույթ կոշիկը Մեր հիանալի եւ աննման գործընկերը Artus Jewelry ընկերությունը իհարկե իր անկրկնելի բարձրակարգ, բարձրորակ եւ բարձրաճաշակ ոսկյա եւ արծաթյա զարդերով սպասում է ձեզ Dalma Garden Mall-ի ոսկերչական սրահում։ Այս պահին ես Artus Jewelry-ի նվեր քարտերը հանձնում եմ աղջիկներին, երկու թիմերի, խնդրեմ։ Եվ խոստանում եմ, որ տղաները նույնպես այս նվեր քարտերը շատ շուտով կունենան, որովհետև մենք չենք նախատեսել, որ երկու թիմն էլ կհաղթի, բայց մեր գործընկերները պատրաստ են եւ որևէ խնդիր չկա։ Դուք անպայման այս քարտերից նույնպես կունենաք։ Շնորհակալություն ձեզ այս հիասքանչ խաղի համար, դուք կարող եք շնորհավորել միմյանց։ Ծափահարություններ, երաժշտություն, բարձր, ես նույնիսկ այստեղ հրավառություն կխփեի, այսպիսի հիասքանչ խաղ ունեցանք այսօր, որն ավարտվեց ոչ ոքի, բայց կարևորը դա չէ, կարևորը այն էր, որ մեզ մոտ միշտ բարձր տրամադրություն է տիրում։ Այսօր այսքանը, առայժմ